Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում ցավալի լուր Ռուսաստանի Դաշնությունից, հիշեցնենք, որ մինչև այս Եվրոպական Միությունը ընդունեց հետևյալ նախագիծը և Հայաստանի Հանրապետություն կուղարկի 2 տարով նոր դիտորդական խմբեր, որոնք հայ-ադրբեջանական սահմանին կշրջեն, դիտորդական առաքելություն կիրականացնեն և կապահովեն տարածաշրջանում խաղաղ մթնոլորտ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը ասել է հետևյալը, որ Եվրամիության դիտորդները միայն կարող են ավելի սրել իրավիճակը շփման գծում, ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը։ Այս նույն արտգործնախարարության գլխավոր դեմքը Սերգեյ Լավրովը, որը խոստացել էր, որ ճանապարհը շուտով կբացվի և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը դուրս կգա բլոկադայից, այլևս չեքվել է և չի խոսում Լեռնային Ղարաբաղի մասին, որովհետև առաջին խոսքերից հետո ինքը ստախոս դուրս եկավ։ Շատ հնարավոր է, որ ինքը ասել էր մի բան, որը նախատեսված չէր եղել Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից, որ ինչ ես ասում դու, երբ մենք չենք պատրաստվում միջանցքը բացել, ռուս խաղաղապահները այդ միջանցքը կբացեին վաղուց, եթե միջանցքը բացելու հարց դրված լիներ, եթե մենք անկեղծ ուզենայինք միջանցքը բացել, մենք այդ միջանցքը վաղուց կբացենք, որովհետև մենք այդտեղ խաղաղապահ զորքեր ենք և բնականաբար պետք է ապահովենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի խաղաղությունը, անվտանգությունը, կյանքի իրավունքը։ Փաստացի խախտվել է կյանքի իրավունքը, Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին զրկել է սեփական կյանքի իրավունքից, և այդտեղ գտնվելով ռուս խաղաղապահ զորքերը ոչինչ չեն արել վերականգնելու համար դա, և այդ ոչինչ չանելով իրենք թաթախված են և ներքաշված են այս ադրբեջանացին հանցագործության մեջ։ Եվ դեռ մի բան էլ ասում են, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմանի շփման գծում եվրոպացիների առկայությունը կարող է ավելի վատացնել վիճակը, չնայած նրան, որ միջև հիմա ռուս խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում գտնվելով չեն կարողացել տալ այն արդյունքը, ինչը որ եվրոպացի դիտորդները իրենց գալու օրվանից մինչև այսօր տվեցին, այդ արդյունքը, որը սպասելի էր իհարկե, Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանին կրակոցներ աննախադեպ քիչ են եղել, վիրավորներ քիչ են եղել և սա խոսում է իրենց գործի և նաև իրենց ազդեցության մասին, որը կա Ադրբեջանի նկատմամբ, իրենց խոսքը խոսք է, իրենց գործը գործ է, ինչպես նաև այսպես էր ասում Գագիկ Ծառուկյանը, այո, եվրոպացիներ եւս իրենց խոսքի տերն են, ռուսներն են Լեռնային Ղարաբաղում, ինչ ուզում անում են ադրբեջանցները, դա ռուսների համար աննախադեպ չէ ճանապարհի փակումը, որը իհարկե պետք է լիներ աններելի սխալ և ճանապարհը փակելուց անմիջապես հետո պետք է ձեռնարկվեին գործողություններ ճանապարհը վերաբացելու համար, այդ գործողությունները ոչ միայն չեն ձեռնարկվել, այլ նաև նպաստվել է ճանապարհը ավելի երկար փակ պահելուն։ Իհարկե ռուսական խաղաղապահ զորքերը, քանի որ չեն կարողանում բացել ճանապարհը, պետք է իրենք կարողանան Ադրբեջանի հետ հասնել պայմանավորվածության և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է սննդամթերք ստանա, օգտվելով օթային փոխադրամիջոցներից, օրինակ ուղաթիռներով կարելի է Երևանից դեպի Ստեփանակերտ թռիչքներ իրականացնել և տանել այնտեղ առաջնային պարագաներ և պարենային ապրանքներ, որը այս պայդրությամբ Լեռնային Ղարաբաղում գնալով պակասում է, խայտառակ իրավիճակ է ստեղծված, և այս խայտառակ իրավիճակից դուրս գալու համար Ալիևին գնդակահարել է պետք։ Եթե Սփյուռքի հայությունը ոտքի չկանգնեց, դա կդիտարկվի դավաճանական գործողություն, իրավիճակը սարսափելի ծանր է, քան դուք պատկերացնում եք, խնդրում ենք դուրս գալ փողոց և ձեր բնակավայրերում հավաքվել ընդդեմ Ադրբեջանի այս սրիկայության, խոսքը տասնյակ հազարավոր երեխաների կյանքի հասարակ ապրելու մասին է։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, Լեռնային Ղարաբաղից հաստատում են, որ իրենք հանդիպել են ադրբեջանական կողմի հետ, հանդիպման արդյունքները չեն հրապարակվում, այսինքն ճանապարհը կբացվի թե չի բացվի, դրա մասին տեղեկատվություն չեն հաղորդում, ըստ էության
Դա դեռևս պետք է քննարկվի ադրբեջանական կողմի հետ։ Եվս մեկ անգամ կամ մի քանի անգամ միջև որ հասնեն հստակ նպատակի կատարման, այսինքն ճանապարհի բացմանը, Լավրովը շեշտել էր հետևյալը, որ նախ այդ ճանապարհի մասով ինքը վստահ է, որ ճանապարհը շուտով կբացվի, եւ հետո ինքն էր հայտնել այն մասին, որ Լեռնային Ղարաբաղ իշխանությունները հանդիպել են ադրբեջանական կողմի ներկայացուցիչների հետ։ Մինչև այդ Լեռնային Ղարաբաղից նման հայտարարություն չի եղել եւ հանդիպման մասին տեղեկատվություններ չեն տարածվել։ Հանդիպմանը նաեւ մասնակցել է ռուսական խաղաղապահ զորքերի հրամանատարը, որը նաեւ ապահովել է տվյալ հանդիպման անվտանգությունը։ Չէ՞ որ ադրբեջանական կողմը ատում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդին եւ առավել եւս նրանց իշխանություններին, եւ կարծում են, որ Լեռնային Ղարաբաղի այսօրվա իշխանությունները ապօրինաբար են այդտեղ իշխանություն, եւ Լեռնային Ղարաբաղում պետքա լինի միայն Ալիևի իշխանությունը։ Եվ այս ամեն ինչը մի քանի անգամ պարբերաբար ադրբեջանական եթերներով Ալիևն է բարձրաձայնել, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իր ժողովուրդն են, եւ ովքեր որ չեն ուզում լինել Ադրբեջանի քաղաքացի, ապա թող վերկենան եւ հեռանան Լեռնային Ղարաբաղից։ Ինքնասմա թող հայերը մնան ու ապրեն, բայց միայն մեկ պայմանով, որ պետքա դառնան Ադրբեջանի քաղաքացի եւ պետքա շարժվեն ադրբեջանական օրենքներով, ու Լեռնային Ղարաբաղում պետքա լինի ադրբեջանական իշխանություն, ադրբեջանական ոստիկանություն, մի խոսքով իրավապահ եւ իշխանական կառույցները պետքա ադրբեջանցներից կազմված լինեն։ Սա է Ալիևի պահանջը Լեռնային Ղարաբաղի հայությանը, որը նշանակում է հետեւյալը, որ ինքը դրանով արդեն իսկ վերացնում է այն իմաստը եւ հնարավորությունը Լեռնային Ղարաբաղում հայ թողնել։ Չկա հայկական իշխանություն, հայկական կառույցներ եւ ոստիկաններն էլ ադրբեջանցի լինեն, այլ հայերը այդտեղ գոյատևելու հնարավորություն նույնիսկ չեն ունենա։ Լավագույն նորություն այն է, որ առաջխաղացում կա ճանապարհի բացման վերաբերյալ, դեռևս իհարկե չի բացվել ճանապարհը, բայց հույսեր կա։ Նախկինում ոչ մի հույս չկար, արդեն իսկ մեկ ամիս է փակված է, բանակցություններ չեն ընթանում, որովհետև ադրբեջանական կողմը պնդում է, որ ինքը չի բացելու ճանապարհը, եւ ոչ մի պետություն չէր խառնվում այս գործընթացին, եւ ռուսները խառնվեցին, եւ Լավրովի խոսքից հետո սկսվեց այդ բանակցություններ եւ այլն եւ այլն։ Եվ եթե ճանապարհը բացվի, մենք ընդունելու ենք այն փաստը, որ ճանապարհը բացվեց Ռուսաստանի Դաշնության ցանկությամբ։ Եվ սա մի կողմից լավ է եւ մի կողմից վատ է, որովհետեւ լավ է իհարկե, որ ճանապարհը կբացվի, բայց վատ է, որ ռուսները կարող են սա անել ավելի շուտ, քան հիմա են անում մեկ ամիս հետո ճանապարհի փակվելուց, այսինքն իրենք թողել են, որ մեկ ամիս Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը շրջափակման մեջ մնա, եւ հետո Ադրբեջանի հետ համատեղ ստեղծած այս խնդիրը իրենք Ադրբեջան